Փառք Քրիստոսին։ Ուզում եմ այսօր քեզ հետ կիսվեմ ժամերի եւ ժամանակների վերաբերյալ։ Շատ կարևոր է մեր կյանքում մենք իմանանք մի շատ կարևոր հանգամանք, որ մեզ բոլորիս ամեն մի անհատի տրված է ժամանակահատված չափման միավոր, որի վրա որի մեջ որևիցե մեկը ազդեցություն ունենալ չի կարող, բացի Աստծուց։ Մենք պիտի ընկալենք մի կարևոր բան, որ անգամ մեր ծնունդը, մեր այն ժամանակահատվածը, երբ որ մենք եկել ենք երկիր մոլորակ, երբ որ մենք ծնվել ենք երկրի վրա, պատահական չի, դա պատահականություն չի։ Ամբողջ իմաստը սատանայի հարձակման անիմաստության մեջ է։ Այսինքն նա աշխատում է անի ամեն բան, որպեսզի մարդը մտնի ապաթիայի մեջ։ Մարդը կորցնի իր հույսը եւ իմաստը կյանքի նկատմամբ։ Երբ որ մարդը դադարում է իմաստը զգալուց, երբ որ մարդը զգում է, որ ինքը այլևս ոչինչ չունի անելու, այդ ժամանակ մարդու ամբողջ ուժային էներգետիկ պոտենցիալը ոչնչանում է եւ մարդը չի կարողանում դիմադրի կյանքի բոլոր փորձություններին եւ բոլոր դժվարություններին։ Անկամ ամենաչնչին դժվարությունին մարդը չի կարողանում դիմադրի։ Մարդը այդ իմաստը տեսնում է իր երեխայի մեջ, մարդը իմաստը տեսնում է իր կնոջ մեջ, մարդը իմաստը տեսնում է իր աշխատանքի մեջ, մարդը իմաստը տեսնում է սպորտի մեջ ու տարբեր բնագավառներում։ Վերցրու այդ դա մարդուց եւ մարդը հիվանդանում է, եւ մարդը մահիճ է ընկնում եւ մարդը մահանում է։ Ինչ է իմաստը կյանքի։ Այն, որ մարդը պիտի ընկալի, որ իր կյանքի ամեն մի վայրկյանը լեցված է խորագույն աստվածային իմաստով։ Խորագույն, որ իր կյանքի ամեն մի վայրկյանը, ինչ որ տրված է իրեն, պարփակում է իր մեջ աստվածային գիր, այն ծրագիր, որը ոչ միայն իր սեփական անձին է վերաբերվում, ոչ մենակ իր սեփական շուրջ բոլորն է կատարվում, այլև ամբողջ տիեզերքին վերաբերվող հարցին։ Այսինքն, Աստված ստեղծագործեց ամենը, նա ամեն բան դրեց եւ ամեն բան իմաստավորեց հենց փոքր կետերով, փոքր օղակներով, որոնցից մեկը հանդիսանում ես դու։ Վերցնենք հասարակությունը։ Եթե դու կասես, որ հասարակությունը առանց քեզ կարող է ապրի, ես կասեմ հասարակությունը առանց քեզ չի կարող ապրի, որովհետև եթե դու չլինես, հասարակությունը գոյություն ունենալ չի կարող։ Դու կասես, եթե ես չլինեմ, կլինեն միլիարդավոր մարդիկ, ես քեզ կասեմ մեկ այլ բան, այդ միլիարդավոր մարդկանցից մեկը դու ես։ Եթե ամեն մի մարդ հասարակության մեջ մտածի այդպես, որ եթե դու չլինես կամ ինքը չլինի եւ այդ հասարակությունը գոյություն կունենա, ապա ես քեզ կասեմ, որ դա այդպես չի, հասարակությունը կոչնչանա, որովհետեւ հասարակությունը բաղկացած է անհատից։ Անհատը առանց հասարակության կարող է ապրի, գոյատևի, բայց հասարակությունը առանց անհատի գոյություն ունենալ չի կարող։ Ուրեմն քո ներկայությունը հասարակության գոյատևության մեջ խիստ կարևոր է եւ խիստ պարտադիր եւ խիստ ստրատեգիական։ Այսինքն, Աստված քեզ տվել է ժամանակ, քեզ տվել է հնարավորություն եւ որպեսզի դու կարողանաս այդ ժամանակը ճիշտ օգտագործես։ Եթե դու քո ժամանակը ճիշտ չես օգտագործում, եթե դու չես նայում քո ժամանակին, թե ինչպես ես դու վատնում քո ժամանակը կամ ինչպես ես ծախսում քո ժամանակը, մեղավորը միայն մի ազնվորություն կարող է լինել հարցում։ Դա դու ես։ Բայց այստեղ հարցը մեղավորի կամ ոչ մեղավորի մասին չէ։ Այստեղ հարցը գնում է այն մասին իմաստի եւ անիմաստի միջև։ Որքանով ես դու իմաստալից ծախսում քո ժամանակը։ Ինչու եմ ես այսպես ասում, որովհետև քո ժամանակը ուզես թե չուզես գնում է իր ավարտին։ Քո ժամանակը ինչքան որ քեզ տրված է, նա գնում է իր ավարտին։ Քո ժամանակը սկսվում է ճիշտ այն ժամանակից, երբ որ դու անջատվում ես քո ծնողից, երբ որ դու անջատվում ես քո մորից, որով Աստված քեզ բերում է այս աշխարհ։ Երբ որ դու հենց գալիս ես երկրի վրա, սկսում է աշխատել քո երկրային ժամացույցը, այն ժամացույցը, այն ժամանակահատվածը, որը ոչ թե ավելանում է, այլ պակասում է։ Քեզ Աստված տվել է կոնկրետ ժամանակահատված, եւ դու գնահատես թե չգնահատես, եւ դու ճիշտ ծախսես թե ճիշտ չծախսես, եթե դու այդ ժամանակը տեղին կամ անտեղի օգտագործես, միևնույն է քո ժամանակը գնում է։ Մարդը կարող է իր ժամանակը ծախսել ունային բաների վրա։ Նա կարող է զբաղվել խաղերով, մարդը կարող է զբաղվել ինչ որ տարբեր գործողություններով, նա կարող է զբաղվել շատակերությամբ, նա կարող է զբաղվել շատ քնելով, նա կարող է զբաղվել ճանապարհորդություններով,
զբոսաշրջիկությամբ, նա տարբեր տեղերով կարող է գնալ եւ այդ ժամանակը ծախսել, բայց այդ ժամանակը մարդը չի կարողանա վերականգնի։ Եթե մարդը կամենա, որպեսի ժամանակահատվածը վերականգնի, եթե մարդը կամենա ու իր մոտ դա ստացվի, դա կլինի ավելի կատաստրոֆիկ վիճակ, քան կարելի է այդ ժամանակը ճիշտ ձևով ծախսելու։ Որտեղ ենք տեսնում սա։ Մենք տեսնում ենք Եզեկիա թագավորի կյանքում, երբ որ ինքը հիվանդացավ եւ ինքը կամեցավ, որպեսի այն ժամանակը, որ Աստված իրեն տվել էր, որը եկել էր ավարտին, եւ իրեն մոտ ուղարկեց Եսայի մարգարեին, որպեսի Եսայի մարգարեն նրան ասի, որ նա պատվեր տա իր տանը, որ պիտի գնա Տերոջը մոտ, ապա նա սկսեց լացել եւ Տերոջից խնդրել, որպեսի Աստված իր կյանքը ավելացնի։ Եվ Աստված ուղարկեց Եսայի մարգարեին եւ նրան ասեց, որ Աստված քո կյանքի վրա ավելացնում է եւս որոշ ժամանակահատված, այսինքն 15 տարի Աստված իր կյանքի վրա կյանք ավելացրեց։ Եվ մենք նկատում ենք, որ այդ 15 տարիների ընթացքում Եզեկիա թագավորի կյանքում ծնվեց մի որդի, եւ այդ որդին Մանասեն էր, որը որ ամբողջ Իսրայելը բերեց ոչնչացման եւ կորուստի, որը ավիրեց ամբողջ հոգեվորությունը, այն մեծ հոգեվոր աշխատանքը, որը կատարել էր իր հայրը, նա վերացրել էր բարձրավանդակները, նա վերանորոգել էր Երուսաղեմի տաճարը, նա ամբողջ Իսրայելի հայացքը ուղղել էր դեպի այնտեղ, որպեսզի կռապաշտությունից Իսրայելը ետ կանգնի, նա կարողացավ դիմակայի մի ամբողջ Ասորեստանի թագավորության եւ կոնկրետ 185,000 զինվոր թշնամու բանակից մի գիշերվա մեջ ոչնչացավ, Աստծո հրեշտակը եկավ եւ կատարեց մեծ հրաշք ու գործողություն նրանց ազատելու համար, նրա կյանքում կատարվում էր մեծ գործողություններ, որ Աստված կատարում էր, բայց նրա որդին, երբ որ եկավ կառավարության գլուխ, ապա նրա որդին ամբողջը ավերեց, նորից այդ կռապաշտությունները սկսեց, ծանր բաներ կատարվեց։ Հիմա, երբ որ քեզ տրված է կոնկրետ 100 տարվա կյանք, եթե քեզ տրված է այդ կյանքը, եթե քեզ տրված է 80 տարվա կյանք, եթե քեզ տրված է 50 տարվա կյանք, ինչքան որ քեզ տրված է, այդ կյանքը դու պիտի ապրես իմաստալից ձևով, ինչքան որ քեզ տրված է։ Հիմա, ինչպես դու կարող ես իմաստալից ձևով ապրել այդ կյանքը, եթե դու չես հասկանում, թե ինչի համար ես դողարկված երկիր մոլորակ։ Առաջինը դու պիտի հասկանաս այն միսիան, որի համար դողարկված ես երկիր։ Ինչպես կարող է մարդը երկրի վրա ապրել իմաստալից կյանք, նա կարող է իմաստալից ձևով իր ժամանակահատվածը ծախսի, ոչ թե ունային ձևով, ոչ թե պարապ ձևով, ոչ թե ինչ որ զվարճանքների։ Այստեղ մենք սկսում անցնել Առաջի Կորինթացիս թղթի 7-րդ գլխի 35-րդ խոսքը։ Այնտեղ ռուսական թարգմանության մեջ գրված է, որպեսզի դուք ապրեք երկրի վրա առանց զվարճանքների։ Այստեղ մենք պիտի տարբերենք զվարճանքը ուրախությունից։ Մարդը անշուշտ պիտի ուրախ լինի։ Օրինակ, Առաջին Թեսաղոնիկեցիս թղթի 5-րդ գլխի 16-րդ խոսքում գրված է. միշտ ուրախ եղեք։ Եվ երբ որ մենք նայում ենք սրան, որ Աստվածաշունչը մեզանից պահանջում է միշտ ուրախ լինել, իսկ այստեղ ասում է, որ առանց զվարճանքների, զվարճանքը դա ուրախություն չէ։ Զվարճանքը նա է, որտեղ որ մարդը ունայն ձևով իր ժամանակահատվածը ծախսում է եւ որտեղ որ մարդը իր ժամանակահատվածի լավագույն մասը կորցնում է։ Պարզապես կորցնում։ Ինչու՞, որովհետև այդ ժամանակահատվածը ինքը կարող է ծախսել իմաստալից ձևով։ Հիմա, ով ես դու։ Դու երբևիցե մտածել ես այդ մասին, թե ով ես դու։ Դու երբևիցե մտածել ես, որ Աստված քեզ համար ունի հատուկ ծրագիր եւ հատուկ առաջադրանք։ Դու պատկերացրու, որ դու հզոր հետախույզ ես, դու պատկերացրու, որ դու հզոր բժիշկ ես, դու պատկերացրու, որ դու հզոր մի ղեկավար անձնավորություն ես, պատկերացրու մի հզոր անձնավորություն ես, որ ամենամեծ ծրագիրը առանց քեզ իրագործվել չի կարող։ Եվ այդ ծրագրի մեջ դու ունես հզոր առաջադրանք եւ այդ հզոր առաջադրանքը դու պիտի իրականացնես։ Առանց քեզ այդ առաջադրանքը իրականանալ չի կարող։ Դու կզգաս այն ժամանակ, երբ որ կանգնես դատաստանի Աստծո առաջ, բայց այն ժամանակ դու դե չես կարողանա վերականգնես։ Ինչու՞։ Այնտեղ Տերը քեզ պիտի հարցնի. այս առաջադրանքը դու պիտի կատարեիր եւ այս ծրագիրը պիտի գնար այսպես եւ այսքան հոգիներ պիտի փրկagorցվեր։ Պիտի մտներ վետենական կյանք, բայց դու սա չարեցիր, որի պատճառով այսքան հոգիներ չկարողացան փրկվել։ Հետաքրքիրը նա է, որ դու կարող ես Աստծուն պատասխան տալ, թե ինչու դա չարեցիր։ Եվ դու կարող ես դու պատասխան տալ այն հոգիների համար, որոնք քեզանով պիտի փրկվեին, բայց չփրկվեցին եւ նրանք հիմա կորուստ են գտնվում։ Ինչ պիտի կատարվի քեզ հետ։ Ես չգիտեմ, ես դատավոր չեմ, դատավորը ինքը Աստված է, նա կորոշի քո կյանքը, քո ընթացքը, բայց դու պիտի հասկանաս, որ քո շարժից, քո կյանքի ծախսից, քո, ասենք, այդ ժամանակահատվածի օգտագործումից կախված են շատ հոգիների փրկagorցություն եւ կախված է հենց քո հոգու փրկagorցությունը, թե ինչպես դու երկրի վրա կապրես։ Պիտի նայենք այսպես եւ այսպես. Աստված մեզ տվեց ժամանակահատված եւ
Մենք կարդում ենք 17-րդ գլուխը Գործք Առաքելոց թղթի, որտեղ Պողոս առաքյալը Աթենքի քարոզի ժամանակ ասում է, որ Աստված բոլոր ժամանակների համար եւ բոլոր մարդկանց համար դրեց ժամանակներ եւ տարածքներ, որտեղ որ մարդիկ պիտի ապրեն։ Եվ Աստված քեզ դրել է տվյալ ժամանակահատվածում, տվյալ տարածքում, որպեսզի դու այդտեղ ապրես։ Հիմա որ տարածքում ես դու գտնվում, որտեղ ուզում ես գտնվես, ուզում ես Աֆրիկայում գտնվես, որտեղ ուզում ես գտնվես, եւ որ դու գտնվում ես այդ տեղամասում, Աստված քեզ դրել է այդ տարածքում եւ քեզ տվել է կոնկրետ ժամանակահատված, եւ այդ ժամանակահատվածը պիտի ծախսես ճիշտ նպատակային ձևով։ Քո նպատակային ձևը առաջինը սա է՝ մոտենաս Աստծուն եւ Աստծուն հարցնես. «Ինչի համար ես ինձ ուղարկել երկիր մոլորակ։ Ով եմ ես երկրի վրա։ Ինչ ծրագիր ունես ինձանով իրականացնելու։ Դու պիտի Աստծուց սա ստանաս։ Եթե դու դա չես անում եւ դու քո տարիքը ստացել ես, ապա դու շատ ունայն ես անցկացրել քո ժամանակահատվածը, բայց հիմա էլ դեռ ուշ չի, եթե դու մոտենաս Աստծուն եւ Աստծուն հարցնես. «Ինչի համար ես ինձ ուղարկել երկիր մոլորակ։ Ինչու եմ ես գտնվում երկրի վրա։ Ինչն է պատճառը, որ հիմա ես այս ազգի մեջ եմ գտնվում, ինչն է պատճառը, որ ես հիմա հենց այս տարածքի մեջ եմ գտնվում»։ Մենք մտածում ենք այսպես, թե եկավ մի հիվանդություն, որի պատճառով արհեստական ձևով փակվեցին երկրի սահմանագծերը, եւ մենք չենք կարողանում այլևս այս օրերին թռնենք մյուս երկիր կամ երթևեկենք մյուս երկիր եւ չենք կարողանում սահմանագծերը անցնենք։ Անկամ մեր ընտանիքը գտնվում է այլ երկրամասում, մենք գտնվում ենք այլ երկրամասում, բայց քանի որ սահմանագծերը փակ են, մենք չենք կարողանում անգամ մեր ընտանիքի մոտ երթևեկենք կամ թռնենք ինքնաթիռով։ Պատճառը ինչու՞մ է կայանում։ Աստված ամենակարողը։ Նա կամեցավ, որ այդ ժամանակահատվածում դու գտնվես այդտեղ։ Ուրեմն այդ ժամանակահատվածի, այդ տեղամասի համար ունի հատուկ ծրագիր, որպեսզի իրականացնի քո կյանքում քեզանով։ Անպատճառ սա պիտի լինի քեզանով։ Բոլոր ծրագրերը, ինչ որ կատարվում է, առաջինը ունի ուրույն հատուկ նշանակությունը քեզ համար, երկրորդը ունի նշանակություն ուրույն հատուկ նշանակություն ուրիշների համար, եւ դա պիտի կատարվի քեզանով։ Ինչ ես անում դու։ Դու արդյոք լույս ես։ Եթե դու լույս ես, դու պիտի լուսավորես։ Դու արդյոք աղ ես։ Եթե դու աղ ես, ապա դու այդտեղ պիտի համ տաս։ Որն է սա։ Սա տարբեր իրավիճակներում է կատարվում։ Մի մտածի, որ երկիրը հանգիստ ձևով քեզ կընդունի։ Մի մտածի, որ խավարը հանգիստ ձևով քեզ կընդունի։ Խավարը կասի քեզ. հիմա ես սահմաններս կքաշեմ եւ դու կգաս լուսավորելու։ Այդպեսի բան չկա։ Մենք կարդում ենք Հովանու ավետարանի առաջի գլուխը, գրված է այսպես. եւ լույսը խավարում կլուսավորեր ու խավարը նրան չնվաճեց։ Չնվաճեց, սա նշանակում է, որ խավարը կամենում էր նվաճի։ Սա նշանակում է, որ խավարը հենց այնպես հետ չքաշվեց։ Սա նշանակում է, որ խավարը ինքնստինքյան այսպես ձեռքերը ծալած չի նստի ու չի ասի. «Արի ինձ լուսավորի»։ Խավարը կուզենա քեզ կուլ տա, խավարը կուզենա քեզ շրջապատի, խավարը կուզենա քեզ ծածկի, բայց դու պիտի գտնվես այդ դեպքում։ Դե եթե Աստված տալիս է քեզ նաև ժամանակահատված, որ դու գտնվես այդ դիրքում եւ ունես կոնկրետ ծրագիր դարձը իրականացնելու, բա ոնց անենք, որ սա իրականանա, դու պիտի հասկանաս երկրորդ շատ կարևոր բանը։ Տերն է, որ քեզ տալիս է ծրագիր, եւ Տերն է, որ քեզ այդ ծրագրի համապատասխան տալիս է համապատասխան ատրիբուտ, որով դու զինվես, եւ համապատասխան գործիքներ, որով դու այդ ամենը կատարես։ Աստված քեզ այնպես չի գցի միտեղ արուսների գուբի մեջ Դանիելի նման եւ չի ասի գնա այդտեղ ոնց ուզում ես ապրի։ Աստված անպատճառ այդտեղ կուղարկի իր հրեշտակին եւ այդ հրեշտակը կգա կփակի արուսների բերանը, նրանց երախը կփակի, որպեսզի քեզ շուտեն։ Թե չէ ինչպես դու կարող ես արուսներին դիմակայել։ Ինչպես դու կարող ես որպես լույս խավարին դիմակայել։ Երբ որ դու գալիս ես, խավարը հարձակվում է քո վրա, ինչպես դու կարող ես դիմակայել խավարին, եթե հանկարծ քեզ համապատասխան գործիք չտրվի, որպեսզի դու կարողանաս դիմակայես եւ հաղթես այդ խավարը։ Ուրեմն Աստված հավատարիմ է իր բոլոր ծրագրերի մեջ։ Երբ որ նա քեզ տվել է ժամանակ, ուրեմն նա քեզ տվել է նաեւ ծրագիր։ Տալով ծրագիր Աստված քեզ տալիս է ընդունակություն եւ ընդունակություն տալով քեզ տալիս է համապատասխան գործիքներ, որպեսզի քո ընդունակության հիման վրա այդ ծրագիրը դու տանես առաջ։ Մոտեցի Տերոջը, հարցրու Տերոջը, անհանգստացրու Տերոջը, իմացի քո ծրագրի մասին, իմացի այն հնարավորությունների մասին, որ Աստված քեզ համար պատրաստել է, որպեսզի դու կարողանաս այդ ծրագիրը իրականացնել երկրի վրա։ Ցանկացած տեղամասում, ցանկացած ժամանակահատվածում։ Այո, ժամանակները կփոխվեն։ Քրիստոսը, երբ որ նրան ձերբակալեցին, Քրիստոսը ասեց այս խոսքերը. բայց հիմա ձեր ժամանակն է եւ խավարի իշխանությունը։ Այսինքն նկատում ենք, որ խավարը հենց այդտեղ ուզում էր լույսին կուլ տա։ Այսինքն մենք նկատում ենք, որ խավարը հենց այդտեղ իրան զգում էր իր տարերքի մեջ եւ խավարին թվում էր, որ խաչել է մեծագույն ավետարանչին, խաչել է մեծագույն լույսին, լույսի աղբյուրին խաչել է, վերջ ամեն բան ավարտվեց։ Այդպես էլ կկատարվի քեզ հետ։ Դու մի կարծի, որ հանգիստ ձեով խավարը կասի արի։ Ով է նա, որ կարող է հանկարծ ասել ձեր ժամանակն է եւ խավարի իշխանությունը։
Նա ասողը ինքը Աստված էր, Աստված թույլ էր տվել, որ նրան ժամանակը գա եւ խավարի իշխանությունը։ Այդպես էլ քո կյանքում Աստված թույլ կտա, որ միգուցե գա ժամանակահատված եւ խավարի իշխանություն, մի ժամանակահատված, որ դու պիտի անցնես։ Հիշում ենք Հայտնության գիրքը, մենք կարդում ենք այնտեղ այդպես. 10 օր պիտի նեղություն ունենաս, հավատարիմ մնա մինչև մահ եւ կենաց փսակը պիտի առնես, 10 օր նեղություն։ Ով էր թույլ տվել 10 օրվա նեղությունը։ Ով էր թույլ տվել, որ այդ 10 օրը խավարը քեզ շրջապատի։ Ով էր թույլ տվել։ Գրված է այսպես, որ դու ապրում ես այնտեղ, որտեղ սատանայի աթոռն է, եւ քո մոտ սպանվեց իմ հավատարիմ վկան Անտիպասը։ Հիմա հարց եմ տալիս քեզ, ով թույլ տվեց, որ նա սպանվի։ Ով թույլ տվեց, որ այդտեղ դրվի սատանայի աթոռը։ Ով թույլ տվեց։ Մի անձնավորություն, որի անունը սատանա է, մեկը, որ վախենում է Աստծուց սարսափով, մեկի արչևից, որի արչևից փախչում էին երկինքն ու երկիրը եւ նա անստեղ չգտնվեցավ, ինչպես կարող է մինչ որ սատանան նրան կարողանա հակառակի։ Չի կարողանա։ Ուրեմն թույլ տվողը ինքը Տերն է։ Տերն է թույլ տվել, որ այդ process-ը կատարվի։ Եվ այսպես դու պիտի ընկալես այդ ժամանակները։ Պիտի հասկանաս տվել ժամանակահատվածը եւ կարդաս դա։ Եվ գրված է Իսաքարի ցեղի մեջ կային 200 հոգի անձնավորություն, որոնք որ գիտեին, թե ինչ ժամանակում ինչ պիտի անի Իսրայելը։ Քո կյանքում դու պիտի իմանաս, թե ինչ պիտի անես դու։ Խիստ պարտադիր է, որ դու քո կյանքում իմանաս, թե ինչ պիտի անես դու։ Երբ որ դու գիտես ինչ պիտի անես ու քո ժամանակն էլ կարող ես ճիշտ ծախսել եւ օգտագործել Աստծո տված գործիքները ու հնարավորությունները ու ընդունակությունները այդ ծրագիրը առաջ տանելու համար։ Թող Տերը օգնի, որպեսզի ընկալես այս խոսքը ու թող Տերը պաշտպանի քեզ Քրիստոսի սուրբ անունով։ Խաղաղություն քո տանը, ամեն։